Բարի երեկո, եթերում Post-Scriptum հաղորդաշարն է։ Աշխարը բեմ է մարդիկ դերասաններ, բայց այնտեղ կամարներից այն կողմը միայն պատրանք է։ Մենք դերասաններս ենք միայն իրականը։ Սա Սոմերսեթ Մոեմի թատրոն գրքից մեջ բերում էր, իսկ իմ հյուրն է այսօր երիտասարդ և շատ սիրված դերասան Դավիթ Սեղպեյանը։ Բարի երեկո, անչափ ուրախ եմ, որ Post-Scriptum-ը առիթ է հանդիսացել, որպեսզի մենք հանդիպենք այստեղ օտարապերում, և շատ ուրախ եմ, որ կրկին հանդիսատես ունի հնարավորություն ձեզ տեսնելու և իմանալու, թե ինչով է ապրում Դավիթ Սեղպեյանը, բայց նախքան ներանձնական հարցերին և թեմաներին անցնել, ես կուզեի հարցնել ձեզ, իսկապես համաձայն եք Սոմերսեթ Մոեմի տողերի հետ։ Նախ, բարի երեկո, միշտ գերագույն հաճույք է ձեզ հետ զրուցել, ձեր կողքին գտնվել Գայանե ջան, շնորհակալ եմ հրավերի համար, ինձ հրաշալի հիշողությունների մեջ գցեցիք, որովհետև ես նույնիսկ մոռացել եմ անկեղծ ասած, բայց դա իմ ամենասիրելի գործերից մեկն էր թատրոնը, Մոեմի, և անկեղծ ասած այդ աֆորիզմը այնպես չեմ հիշում, բայց լավ է հիշացրեցիք, մի հատ ես ընդհանուր փորձեմ այդ ստեղծագործության մեջ մի հատ գնալ, ուց հետերից հիշում, այդեղ մի հատ վախենալու բան կա, որ դերասանուհին անընդ մեջ հետևում է իրան իրական կյանքում և շրջապատող մարդկանց չի թողնում ապրել, որովհետև ինքը անընդ մեջ հետևում է սեփական անձը, տխրության ժամանակ, ուրախության ժամանակ և տպավորությունը, որ նա երբեք անկեղծ չի և նույնիսկ կյանքում ծիծաղի պահին հետևում է, թե ինչպես է ծիծաղում, լաց լինելու պահին հետևում է, թե ինչպես է լաց լինելու։ Անընդ մեջ բեմի վրա է իրենց։ Բայց դա իսկապես սարսափելի բան է։ Եվ կարծում եմ շատ դերասաններ, ովքեր որ հոգով, սրտով, մարմնով և մարմնի ուղեղով այդ գործի մեջ են, համամիտ կլինեն ինձ հետ այն առումը, որ դա իսկապես սարսափելի բան է, որ դու կամա թե հակամա հետևում ես քեզ, թե ինչ տեղի ունեցավ հոգում, ինչպես դա արտահայտվեց, հետո դա ինչ ընթացք ստացավ, ինչպես կոնֆլիկտը հասունացավ քո սրտում, քո ներսում, և ինչ կերպ դու դա վերարտադրեցիր, որովհետև վաղը բեմում, թատրոնում դու պետք է օգտագործես, որովհետև թատրոնը մի, ես խոսում եմ գրագետ թատրոնի մասին, թատրոնը մի ֆունկցիա ունի, ներկայացնել կյանքը պոետիկ տեսակետից և հանդիսատեսը, որը որ կենցաղից, դրսի, սատից հոգնել է և երազանքների պակաս ունի, թատրոնում կարողանա լրացնել այդ ամեն ինչը։ Երբ ուսումնասիրում էի ձեր անցած ուղին, ես ընկալեցի ձեզ ձեր էությունը ստեղծագործական, որպես հենց թատրոնի դերասան, իբրև թատրոնի մարդ, բայց նախքան է թեմաներին անցնելը, ինձ հետաքրքիր է երաժշտի և դերասանի ընտանիքում ծնված Դավիթը, ինչպիսին էր։ Ես ծնողներիս չեմ տեսել այդ իրենց մասնագիտությամբ աշխատելիս, բոլորս էլ անցել ենք դրա միջով, 8-8 տարիներ մարդիկ ստիպված էին ամեն ինչը թողնել։ Երկիրը չէր նպաստում, որպեսի մարդիկ իրենց մասնագիտությամբ աշխատային։ Այո, և բայց հիշում եմ շատ հաճախ մայրս ինչպես էր մեկ ուսանում և ինչ-որ Բախ, Բեթովեն էր շատ նվագում, ինչ-որ ստեղծագործություններ կային շատ հետաքրքիր, որ պարբերաբար կրկնվում էին ու դասանելուց կամ չգիտեմ խաղալուց միշտ կողքից լսում է այդ երաժշտությունը, որը որ հետաքրքիր, երևի հետաքրքիր նստվածք թողել այմ սրտում։ Մի փոքր նաև մայրս փորձեց ստիպել, որպեսզի ես դա աշնամուր ու սկսեմ ուսումնասիրել, բայց ոչ մի կերպ չվերցրեցի, հիմա ափսոսում եմ շատ, բայց այդ տարիքում փոքր ժամանակ, ի՞նչն էր ձեզ ավելի հետաքրքիր, գուցե ֆուտբոլը, բակային խաղերը, ես կարդալ եմ սիրել, կարատե, ես գիմնաստ եմ եղել, 7 տարի գիմնաս մարմնամարզությամբ եմ զբաղվել, սկսեց ոչ պրոֆեսիոնալ, քիչ-քիչ դարավ պրոֆեսիոնալ, հետո լուրջ մարմնական վնասվածքներ ունեցա ու թողեցի, 13 տարեկանում արդեն թողել էի, մի փոքր
տեյքվանդո եմ զուտ հետաքրքրության համար։ Բայց այն տարիներին ընդունված էր դա, չէ՞, կարծես թե գեղարվեստական ֆիլմերն էլ այդքան շատ չէին եւ նման թեմաներով էին հիմնականում։ Եթե հիշում եք Բրուսլի, Վան Դամ, Չակ Նորիս, այո, եւ բոլորը երիտասարդներն ու պատանիները զբաղվում էին։ Դուք էլ եք փաստորեն այդ ալիքի մեջ։ Մենք բակի տղաներով հավաքվեցինք, որոշեցինք, մենք բակի տղաներով լավ ընկերներ ենք եղել։ Մենք գնում էինք Լողավազան, Կոմիտասում գտնվող, Կոմիտաս փողոցում գտնվող Լողավազանը մեծ ընդդեղ էին գնում պարապմունքների, իդեպ ասեմ, մեր դպրոցական, այսպես ասած, լանչի գումարը հավաքում էինք, չէինք ծախսում, բուլկին չէինք գնում բուֆետից, որ հավաքենք ամբողջ շաբաթը, շաբաթվա վերջ կիրակի օրը մեզ մոտ Լողավազան գնալու օրն էր։ Այն ժամանակ տրամվայներ կային, հիմա երիտասարդները չնայած չէ բան կանեն, բայց շատերը չեն հիշի, շատերը կհիշեն, տրամվայներն էլ նստում էինք ու չէինք վճարում, փախնում էինք, ինչ էր 12 տարեկան խուլիգան։ Հետո տեկվանդո որոշեցինք բոլորս միասին պարապել, ֆուտբոլը միշտ էլ կար, ֆուտբոլը դա պարապմունք չէր, դա զբաղմունք էր, չնայած ես երբեք ֆուտբոլ չեմ սիրել ու մինչև հիմա չեմ սիրում։ Իսկ այդ ընկերությունը շարունակական բնույթ էր կրում։ Չէ, ցավոք սրտի չէ, որ հիմա տեսնեմ ամբողջ սրտով, ամեն ինչով սենց բաց սրտով կդիմավորեմ ու վստահ եմ շատ կուրախանամ ու կյանքումս մեծ փոփոխություն տեղի կունենա, բայց չգիտեմ ինչի, ես տեղափոխվեցի, իմ աշխարհը փոխվեց, ես ինստիտուտ ընդունվելուց հետո։ Այս ուզում էի հարցնել, ինչը խաթան հանդիսացավ, որպեսզի դուք փոխեք ձեր աշխարհը եւ ինչը բերեց ձեզ դեպի թատրոն։ Որովհետեւ երբ դու տեսնում ես ծնողների, ովքեր եղել են այդ բնագավառում, բայց չեն շարունակել, գուցե դու էլ մտավախություններ ունենաս եւ չուզես գնաս այլ բնագավառը։ Ինչպես ստացվեց, որ դուք վերջի վերջո նախընտրեցիք հենց դերասանի մասնագիտությունը։ Վա՜ւ։ Ես հայրս դեմ եղել միշտ, որ ես արվեստի մեջ լինեմ։ Իսկ ես ունեի երազանք, որ դառնամ ռեժիսոր, իմ առաջին մասնագիտությունը ռեժիսուրան է, թատրոնի ռեժիսուրա, դառնամ ռեժիսոր ու բեմադրեմ Դոնկիխոտ, որտեղ հայրս կխաղա հենց Դոնկիխոտ։ Ես ինձ երազանք ունեի։ Հետո ինստիտուտի տարիներին ես հասկացա, որ արվեստը դա այն վայրը չի, որ դու բավարար ես սեփական ցանկությունները, դա վերաբերում է այն բոլոր 300-400-500 հազար հոգանոց հանդիսատեսին, ովքեր գալիս են։ Իհարկե սա ուղղակի, ուզում եմ ասեմ, երբ որ ընդունվում ես, սկզբում ասում ես ես, հետո Մոցարտը, հետո ավարտելուց հետո ասում ես Մոցարտը, ես ինչ կապ ունեմ, ես բավջե զրո եմ, հետո հասկացա, որ արվեստը երբեք եսասիրական տեսակետից չի կարելի օգտագործել, պետք է լինի ավելի լայն, ավելի մեծ, ավելի շատ։ Հետո եկավ մի հատ ժամանակահատված, որ շատ կարդալը փոխեց իմ ամբողջ, ես ավելի բարիացա, ես ավելի մեջի են պատանեկան ինչ-որ չարությունը դուրս եկավ։ Որքան գիտեմ, դուք այն երջանիկ սերնդից էիք, որ շատ լավ ուսուցիչներ ունեին, և ձեր հենց ղեկավարը բավականին շատ բան է ձեզ տվել, թեկուզ և կարդալ։ Թատերական ինստիտուտի մասին է խոսքում։ Դասախոսից շատ բան է գալիս, ես միշտ էս բան օրինակը բերում եմ, ես շատ հետաքրքրված էի դպրոցում քիմիայով, որտեղ միշտ մի ինչ-որ մասով մտածում էի բժշկություն, միշտ հետաքրքիր էր բժշկություն։ Մի անգամ օզոնային շերտի մասին ենք խոսում, հիմա կինսս հաղորդումն այ կասի դավլ ավելի լի պատմես այդ պատմեսում, սա շատ կարևոր է, ուսուցիչները պետք է հաշվի առնեն, օզոնային շերտի մասին էր դասը, եւ ես ասացի իմ տարբերակը, ասի միգուցե դա օցի կաշվի նման է, օզոնային շերտը որ քայքայում է, ժամանակ առ հետո դա վերականգնում է եւ նոր շերտ է ընդեղ լինում, դա երեխայ 6-րդ դասարան հիմա առաջին անգամ օզոն բառ եմ լսել, բայց այնց միանգամից այնց պատկերացրեցի համեմատելով բնությունը, ինքը շատ կոպտեց ինձ, ասաց գիտնականները ուսումնասիրում են դու ով ես երեկվա, ես իմ հայտնված երևույթը որ եկել ես, ես այդ օրվանից քիմիայի դասերի չնստեցի մինչև 10-րդ դասարան, ինձ ուղղակի նշանակեցին գնահատական, որտեղ ես այլ առարկաներից էի շատ ուժեղ ու բժշկությունը այդ օրվանից վերջացավ, բայց եթե դասախոսը լիներ իմ գրականության դասախոսի նման, ով երբեք ուշադրություն չէր դարձնում, ես տնային հանձնարարությունն եմ կատարել, թե ուրիշ գիրք եմ կարդում, որ ինձ հետաքրքիր է, ինքը գայս էր տեսնում, ես ասենք գիտեմ օպասան եմ կարդում, ինքը ինձ չէր ասում, բայց այդ ոնց եղավ, որ դու ասենք թե Իսենինը այսօր չես կարդացը, որտեղ Իսենինը ես վաղը կկարդամ, եւ ինքը միշտ հետաքրքրությամբ ուսումնասիրում էր իմ ինքնուրույն աշխատանքը այն դպրոցին, որը ես իմ մեջ ստեղծել եմ ինքս իմ համար։
Իսկ Գրիգոր Մկրտչյանը ինչ դերակատարում ունեցավ ձեր կյանքում ստեղծագործական? Գրիգոր Մկրտչյանը բարդացրեց իմ կյանքը։ Գրիգոր Մկրտչյանը հայտնվեց ու ես մինչև մահ շնորհակալ եմ այդ մարդուն։ Բայց Գրիգոր Մկրտչյանը հայտնվեց իմ կյանքում ու աշխարը ձեռքը մտցրեց աշխարի մեջ, շուրջ տվեց ու ես աշխարը լրիվ թարս կողմից սկսեցի նայել։ Բարդացրեց իմ կյանքը, որովհետև ինքը ինձ առանձնահատուկ նուրբ լարով սովորացրեց հոգեբանությունը, սովորացրեց ստիպել արվեստը ներսից, սովորացրեց, որպեսզի արվեստը երբևիցե չօգտագործվի փողի համար, սովորացրեց, որ արվեստը երբևիցե չօգտագործվի ընդդեմ մարդու, միշտ պատասխանատվություն կրելու սերին, որ երբ որ դու մի բան ես ներկայացնում մարդուն, դա կարա լուրջ հետևանք թողնի, այսինքն դա էլ ինչ-որ տեղ կրթելու տեսակա երեխաներին, մարդկանց հոգեվիճակը, և բարդացրեց, որովհետև ես այսօր բոլորովին ուրիշ կյանք կարող ունենայի, եթե այդ նուրբ լարը ինքը իմ կյանքի մեջ չբերեր ու չդներ, ինչ չդարձներ այդ լարախաղացը, որ ես այսօր դրա համար շատ վաղուց արդեն իմ մասնագիտությամբ չեմ զբաղվում, որովհետև Ադա ես մի փոքր այդպես էլ չեմ համարում, որ չեք զբաղվում, բայց դուք բավականին նպատակասլացեք և ես վստահ եմ, որ մենք դեռ առիթներ կունենանք խոսելու ձեր նվաճումների մասին, որովհետև թեպետ եղել են խոչընդոտներ այս մասնագիտությունը ընտրելու համար, նշեցիք, որ հայրը ձեր չէր ուզում, հետագայում գիտեմ մի պատմություն, որ դուք ընդունվել էիք և գիտեիք, որ անվճար եք ընդունվել։ Եվ բոլորը հպարտանում էին, ուրախանում էին, ձեր տանը քեֆ ուրախություն էր, հետո պարզվեց, որ ցուցակները փոխվել են և դուք ընդունվել եք վճարովի։ Այդ ժամանակ Դավիթ Սեղբյանը կարող էր կոտրվել, բայց ինչ արեց նա։ Չէ, շնորհակալ եմ շատ, հիասթափությունը մեծ էր, որովհետև մեզ միշտ սովորացել են, որ թատրոն մտնելուց առաջ կոշիկն հետ պետք է հանես, նոր մտնես, այդքան պետք է գնա ատել բեմը և այլ, հենց նա շուր բեմը բարձր և այլ, այսինքն շուր հեքիաթներ, այսինքն դա հեքիաթ չի, դա իրականություն է, որը ցավոք սրտի ոչ ոք երբևէ հաշվի չի առնում, մանավանդ հիմա, բայց հիասթափությունս մեծ էր, կարճ ասեմ, հետո սկսեցի շատ լավ սովորել, ոչ թե էլի հատուկ և այլ, ուղղակի Ես ուզում եմ բերեմ նրան, որ դուք որոշեցիք գնալ Միքայելի, որպեսի կարողանաք սովորել, դուք գնացիք և սկսեցիք աշխատել մատուցող, որպեսի կարողանաք գումար վաստակել և այն ու ամենայի բարմեն էի աշխատում, մատուցող չէ, մատուցող շատ ավելի դպրոցում եմ դեր աշխատել 15 տարեկանում, ամեն դեպքում դուք պաստորեն դուք կնոջս հետ երևի զրույց եք ունեցել, առանձին լավ տեղեկացված եք, բան շնորհակալ եմ իհարկե, չէ, ես շատ վաղ եմ, շատ վաղ հասակից աշխատել եմ, բայց բարմեն աշխատել եմ հենց ինստիտուտի ընդունվել տարիներին, շատ դժվար էր, որովհետև մինչև առավոտ ժամը 4-ը մենք մնում էինք բարում, ստիպված այդ հարբած մարդկանց հետ, քեֆանող և ու, բայց առավոտյան 7-7 անսկես պետք է լինեինք ինստիտուտում, պատրնախա պատրաստեինք բեմը, այդ օրը պետք է ցուցադրվեր էտյուդը կամ փոքրիկ հատվածը պիեսից, շատ դժվար էր, ես երկար ժամանակահատված քնել եմ 3-4 ժամ ընդամենը, բայց նաև շնորհակալ եմ պարոն Գասպարյանին, ով հաշվի առավ եմ այն փաստը, որ ես լավ էի սովորում ինստիտուտում և նաև այդ տարիներին օգնեց, որ գումարը կիսատվի, այսինքն վճարը կիսատ էր, բայց շնորհակալ չեմ նրա համար, որ ես մի խոսքով, ընդեղ ինչ-որ ուրիշ թղթաբանական հարցեր էր։ Բայց դուք շատ համառ էիք և երկրորդ կուրսում արդեն դուք գնացիք թատրոն և ներկայացաք։ Դա շատ հետաքրքիր պատմություն է։ Ռուսարենի, ռուս գրականության դասին քննությանը 5 պատրաստվել, ես երևի դասախոսել են նորը լսում, և շատ առակ բեմադրեցինք Իսերի ինչ-որնի չլայվ եք Սև մարդը, պոեմը, այդենց հետաքրքիր բեմադրություն արեցինք, ծուցադրեցինք, դասախոսս շատ սիրեց, պարզվեց մի քիչ ավելի ա սիրեք, հան մենք սպասում ենք և մեզ տարավ ֆեստիվալի մի փոքր վերամշակված։ Ընդհանրապես պոեզիա բեմադրելը դա մառազմա, չի կարելի,
Բան արեցինք, մենք դուրս եկանք թեմայից, այսինքն իր կյանքի հատվածները օգտագործելով էտյուդային տեսակետներով բերեցինք նաև Սև Մարթը եւ մեր տեսակետը բերեցինք, թե ինչ ապրումներ է ինքը ունեցել, երբ որ գրել է Սև Մարթը, որտեղ դա մինչև հիմա հարցական է։ Ուսանողի երևակայություն մի փոքրել կյանքից ինֆորմացիա, որտեղ լավ ուսումնասիրեցինք Իսենի կյանքը, այդ ռևոլ հեղափոխությունը ժամանակ, չիկիստները եւ այլ, մի խոսքով։ Ֆեստիվալում բռնեցինք առաջին տեղը, հետո ուրիշ ֆեստիվալ եղավ, բռնեցինք առաջին տեղը, հետո Թատերական ինստիտուտում եղավ մրցույթ, էլի բռնեցինք առաջին տեղը, որպես լավագույն ռեժիսոր, լավագույն դերասան, ես եւ մի աղջիկ էր ինձ հետ։ Հետո դրանից հետո այդ կինը ասաց, ինձ կուզեի, որ դու աշխատեի ռուսական թատրոնում եւ ասաց, ես կփորձեմ խոչընդոտել, ներողություն, հակառակ օգնել, չխոչընդոտել, ես էլ ոգևորված, ես եմ մի քիչ բանդաճակատ եւ այլն բաներ։ Վայնո մարատոն նաե օգնությամբ, այդ կինը Վայնո մարատոնաներ, Հերենե Հովանիսյանի դստերը։ Օգնեց ու մենք կարողացանք Փարկաստու Ալեքսանդր Գրիգարյանը, բրավո էլի, իսկապես մեծությունները մի քիչ ուրիշ երևույթներ են։ Ինձ տեսավ, զբաղված էր, գտավ ժամանակ, ասաց, ի՞նչ գործեր ունես, որ ես կարող եմ նայել, ասեցի, լիքը բան ունեմ, ես CD-ի վրա, DVD-ի վրա ձայնագրված կա։ Նայեց, նույն երեկոն ինքը զանգեց ինձ եւ ասաց, արի թատրոն։ Ինչ հետևանքներ ունեցավ այս հանդիպումը, մենք կխոսենք փոքր դադարից հետո։ Մնացեք մեզ հետ։ Ին բարի երեկո, հիշեցնեմ, որ դուք դիտում եք Postscriptum հաղորդաշարը եւ իմ հյուրն է Դավիթ Ծեղպեյանը։ Մենք հասանք Ստանիսլավսկու անվան թատրոն։ Սա Ստանիսլավսկու անվան թատրոնում ընդունվեց շատ շուտ, որպես ուսանող արդեն աշխատում էի։ Մի առանձնահատուկ դպրոց էլ դա էր, զուգահեռ։ Ես դրա համար նշեցի, որ դուք բավականին երջանիկ եք եղել մասնագիտական ուղում, որովհետև իսկապես հանդիպել եք շատ լավ մասնագետների, ովքեր պատրաստ են եղել սովորեցնելու եւ ներկայացնելու թատրոնը եւ հենց այս արվեստի տեսակը իր բոլոր երանգներով։ Գայանե ջան, մեր թատրոնները, որոնք որ կան, թատերական հաստատությունները, որոնք որ ունեն, ես կարծում եմ մեկը մյուսից հետաքրքիր երևույթներ են գլխավորում այն ժամանակ, երբ որ ես ընդունվեցի, հիմա այդքան մի քիչ ինֆորմացիա տեղում չի, Գրիգարյանը արդեն չկա եւ այլն եւ մի խոսքով, բայց ես ընտրել եի հենց Ստանիսլավսկին իմ մեջ, բայց դա ինձ հեշտ չի տրվել, ուղղակի մարդկանց որ չթվա, որ երկրորդ կուրսում մտավ գնաց, ես օրը 24 ժամ աշխատել եմ, ես գրադարանից դուրս չէի գալիս, ես իմ փորձասենյակից դուրս չէի գալիս, ես ու մեր կուրսնել էր շատ աշխատասեր կուրս, բախտս բերեց, մեկս մյուսիս երևի վարակել էինք, որովհետև կռիվ էինք անում, ով է հիմա բեմադրություն անելու, ում հերթնա, մենք քննությանը պատրաստվելուց, եթե գիրքը չէինք հասցնում կարդալ, ով որը կարդացել էր, մեկս մյուսիս պատմում էին գրառ, շատ լավ կուրս էր։ Ստանիսլավսկու թատրոնում Գրիգարյանը Գրիգոր Մկրտչյանից ոչ թե հետո, այլ զուգահեռ մի հետաքրքիր դպրոց բերեց, ավելի ռուսական, ավելի ռուսական դպրոց, որը երբ որ ես միքսեցի, միասին շատ հետաքրքիր բան ստացվեց։ Մի հատ փոքրիկ բան, որ Գրիգարյանը վստահում էր ու ռիսկի էր գնում, որովհետև ես մտա ընդամենը մանկական ներկայացում գայլ խաղալու, Իրինա Հարությունյան ինքն էր բեմադրում ռեժիսորը, ինքը իմացա, որ ես երգում եմ ու պարում եմ, եկավ ասաց, կլինես խանումը ներկայացման մեջ կինտո, դրանից հետո եկավ ասաց, կլինես Մարտին Վարդազարյանը կոմպոզիտորներ, Վիգեն Ստեփանյան բառերներ գրում երգերի, մյուզիկալ բեմադրվեց Մորգանի խնամին, ես ամուսնանում եմ Ամերիկայի հետ, այսպես փոխված վերնագրով,
եւ Գրիգորյանը գլխավոր ռեժիսորը։ Հրաշալի մյուզիկալ բեմադրվեց ռուսական թատրոնում, ես եւ Երևանը։ Ես ուզում եի ասել, որ առանձնահատուկ դերակատարումներ ունեցել ձեր կյանքում։ Մի ամիտ եկա բանձիկին։ Ես բերելու էի, բայց որ Երևանը Ենգիբարյան իմ կոլեգան, իմ մենք միշտ մասնագիտության մեջ կոնկուրենտներ ենք եղել։ Առանձնահատուկ դասախոսել ինձ համար Մկրտչյանից, Գրիգորյանից բացի Երևանն է եղել։ Իրա չարություններով, իրա վատություններով, լավ իմաստով եմ դա ասում։ Եվ ինքն էլ ասում էր, ես վատություն եմ անում, որ դու ավելի աճես։ Ինքը կարարգար կողքս ամեն սպալ էր, որ ես նայի եմ, որ ասեի, բայց ես կյանքում այդպես չեմ կարա պարեմ, ու ինքը այնքան կաներ, որ ես պարեի, ինքը լավ, շատ օգնեց ինձ։ Եվ մենք միշտ նույն դերն ենք խաղացել, կամ նույն ներկայացման մեջ ենք խաղացել, մի տեղ եղբայր, երկու եղբայր, մի տեղ ինքը խաղաց Բաբի Եգայի, ես Կաշեի Բիսմերնիկ, մի տեղ ինքը, ես ու ինքը նույն կերպարն ենք, ես ամուսնանում եմ Ամերիկու հետ, և ամեն անգամ փորձի ժամանակ ես շատ բան եմ իրանից վերցնում։ Ու ես երբևէ չեմ գիտակցել, որ ես իրան այդքան շատ սիրում եմ։ Երբեք չեմ գիտակցել, որ Երևանդին, Երևանդը ցավոք սրտի վատ։ Եվ բոլորիս համար շատ մեծ կորուստ էր եւ հարված։ Երևանդի Ենգիբարյան, ովքեր ուղղակի չգիտեն, ասեմ, որ հեռացավ կյանքից հենց ծննդյան օրը։ Շատ հետաքրքիր բան է կյանքը, որ ես էստեղ էի ու առավոտյան շատ շուտ ժամ էր, այսինքն մեր այստեղի երեկոն էր, այնտեղ բոլորը քնած էին։ Ու ես երևի թե զանգեցի, այնտեղ բոլորին ասեցի, նույնիսկ մորը, չնայած մորը չկարողացա ասել։ Բայց կյանքը շատ հետաքրքիր բան է, որ երբևէ չես գիտակցում սիրո աստիճանը, հարգանքի աստիճանը։ Ես երբեք չէի պատկերացնում, որ Երևանը այդքան կարևոր դեր է խաղում իմ կյանքում։ Ես մինչ հիմա չեմ կարող իրան բաց թողնել։ Ինքան անընդհատ հետս է։ Անընդհատ շատ հետաքրքիր բան է դա։ Խոսում ենք ներկայացումներից, կուզեի որպեսի առանձին խոսենք Google-ի ռևիզոր ներկայացման մասին։ Դոբչինսկին էիք, չէ՞, եթե կա։ Ես չեմ խաղացել, բայց ասեմ։ Դա շատ հետաքրքիր։ Դոբչինսկի եւ Բոբչինսկին շատ հետաքրքիր լուծում էր թատերական տրված, ըստ Google-ի դրանք երկու չաղլիկ մարդիկ են, բամբասկոտ ամենը։ Մեկը մի քիչ ավելի բարձրահասակ էր եւ Գրիգորյանը սարքեց բարձրահասակ, ցածրահասակ Դավիթ Խաչատրյան բոյովն էր, Սերգեյ Գրիգորյան կոլոտուկ։ Ես չէի խաղում։ Չկայ։ Ես չկայ այդտեղ, բայց Դավիթը ձեռքը կոտրեց։ Ուհ։ Եվ պետք էր արագ մեկը փոխեր։ Իսկ Գրիգորյանը, Ալեքսանդր Գրիգորյան հասկացել էր, որ ինձ ինչ տալիս է, ես արագ անում եմ։ Բայց այդ արագանել շատ դժվար էր, ես գիշերը չէի քնում, տեքստ էի սովորում եւ այլն։ Որովհետեւ շատախոս կերպարներ են։ Շատ, այո, սարսափելի, ասենք տեքստը որ տալիս են, այն որ նայում ես, ըստ մեզ հնարավոր չի։ Մի խոսքով ասած, պետքա խաղաս։ Որպեսզի ներկայացումը չհանվի ռեպերտուարից, մարդիկ արդեն տոմսեր են գնել։ Եվ ես էլ որոշեցի Բոյի այդ գաղափարը, որ Բոյով է ինքը, որոշեցի պահեմ, որովհետև ռեժիսորական գաղափարը ամբողջ համուհոտը տեղեր։ Ես սարքեցի կոշիկներ մեր ռեկվիզիտորի օգնությամբ, շատ բարձր կաբլուկներ չէին, պլատֆորմաներ էին, բայց շատ դժվար էր քայլել, այսինքն եթե մի քիչ սխալ դու կրունգդ կարայիր ջարդեիր կոնկրետ, էլի կոնկրետ լուրջ վնասված կարող էին ունենալ։ Եվ երկու-երեք օր ժամանակ ունեի, բացի տեքստ սովորելուց, ես այդ կրունկները հակնում էի ու ամբողջ թատրոնի 3-4 հարկերը անընդհատ վազելով բարձանում իջնում էի, որ հանկարծ բեմում ոչ մի դեպք չլինի։ Մի օրը խաղացի, Գրիգորյանը ասաց, եթե ուզում ես կարող ես մնալ ես դերի վրա, ես ասացի, չէ, սա Դավիթից լավ, ես ավելի լավ չեմ խաղա Դավիթը, ընտիր այս դերի համար, ես չեմ ուզում այդ դերը եւս, որտեւ իսկապես Դավիթ ու Սերգեյը շատ հրաշալի զույգեր էին։ Ռուսական թատրոնը բազմիցս բեմադրել էր հենց այս ստեղծագործությունը եւ բոլորիս շատ ծանոթ դերասաններից նաեւ Շերվինտն էր, ով Դոբչինսկիի կերպարներ մարմնավորել։ Դուք նախքան այդ դերը մարմնավորելը, թե կուզ այդ պայմաններում հետաքրքրվել էիք, նայել էիք այլ դերասանների խաղը։ Մենք Երևանդին Վանդիկին Ենգիբարյանը ասեմ, մենք
շատ հաճախ երեկոյան նստում ենք ու ուսումնասիրում ենք աշխարհում ինչ է կատարվում։ Եվ իսկապես նայել ենք տարբեր ռեժիսորների մոտեցումը կոնկրետ գործին։ Նավսյակ Մուդրիցա Դավանը պրոստատի եւ այլ մանավանդ ռուսական գրականությունը, ռուսական դրամատուրգիան։ Վստահ եմ նայել ենք, այս պահին չեմ կոնկրետ ձեր նշածը չեմ հիշում, նայել եմ թե չէ, բայց շատ տարբերակներ ենք։ Նույնիսկ նայել ենք չենք նայել դա։ Իսկ եթե խոսենք Գրիբայեդովի ստեղծագործության մասին, խելքից պատո ասա, որտեղ եթե չեմ սխալվում, դուք Պետրուշկայի դերն էիք մարմնավորում, ծայրահեղ տարբեր կերպարներ են։ Միտեղ շատախոս բամբասկոտ, արագաշարժ ինչ որ կերպարներ, որ ապրում են բամբասելու համար, մյուստեղում կերպար, որը գրեթե խոսք չունի, բայց բավականին խոսուն կերպար է։ Որն էր ավելի հետաքրքիր ձեզ համար մարմնավորելը, որ կերպարներ ավելի հենց իբրև մասնագետի ավելի խորը, ավելի հետաքրքիր կամ ավելի դժվար։ Իմ ամենասիրած դերը եղել է մոլագարը, մանյակ։ Դա առանձնահատուկ տեղ է զբաղացրել, որը կոմեդիա էր մեծ ողբերգությամբ իր մեջ, եւ ես այդ մոլագարն էի հենց խաղում։ Պետրուշկայի հետ կապված, Պետրուշկան ամբողջ ներկայացման մեջ հայտնվում է 30-40 վայրկյաններով, 1 րոպե մաքսիմում, մոտարապես մի 8-9 անգամ եւ անխոս կերպար է։ Բայց այնուամենայնիվ շատ կարեւոր կերպար է։ Ահա, որովհետեւ ամբողջը համր լեզվով պետքա ցուցադրվի եւ մի քիչ կարելի ասել ենթատեքստային կներկայանում, մի քիչ ծաղրական վերաբերմունք ամբողջ երևույթին, որ մենք հիմա բոլորս ապրում ենք այս կյանքում։ Այսինքն ինքը ծիծաղի միջոցով ասում է ճշմարտությունը, ու մարդիկ իրան բանի տեղ չեն դնում, որտեղ ոչ մեկի ձեր չի տալիս լսել ճշմարտությունը, ասում են լավ դե դա ծաղրացույա, ով է դրան բանի տեղ դնում։ Եվ իրականում ծաղրացույի կերպարը հենց դրանում է, որ պետք է ասի ճշմարտությունը, բայց քանի ինքը միշտ է ասում ճշմարտություն, ասում են լավ, ով է դրան բանի տեղ դնել, ոչ մեկի ձեր չի տալի դա լսել։ Եվ դրա բարդությունը հետևյալն էր, լինելով դրանից առաջ, ինչպես արդեն խոսացինք, գիմնաստ 6-7 տարվա, այդ տվյալները, որ ես ունեի դեռ մանկուց մնացած, ինձ շատ օգնեցին, որովհետև բեմում սալտոներ էր, օթային տարբեր տեսակի խենթուխելար երևույթներ, եւ դա օգտագործեցինք, դա այդպես որոշված չէր, բայց դա օգտագործեցինք ռեժիսորի հետ միասին, որպեսզի լավելի գունավոր դարձնենք կերպարը, եւ դա աշխատեց։ Թատրոնից հետո ձեր կյանքում հայտնվեց հեռուստատեսությունը եւ հայտնվեց բավականին բազմերանգ կերպով, դուք նկարանում եք հեռուստասերիալներում, միանգամից շատ մեծ ճանաչում ձեռք բերեցիք, միանգամից սեր վայելեցիք հանդիսատեսի, հաղորդաշար հաղորդումներում նաեւ հանդես եկաք հետագայում, ի՞նչ տեղ զբաղեցրեց ձեր մասնագիտությունը տական կյանքում հեռուստատեսությունը։ Եվ ես էլ առիթ ունեցա շատ երջանիկ աշխատանքային տարիներ ունենալ ձեզ հետ։ Հեռուստա նովելը, որում զբաղված էի, անկեղծ ասած, դժվար ապրուստը, ես շատ բաներ չէի հասկանում, ոնց է լինում այդ ամեն ինչը, որովհետև պատրաստ չէի երևի, ես չէի սպասում, որ այդ այդպես արձագանք կունենա, որտեվ 2 տարի հեռուստանովելը եղել է եթերում, եւ այդ 2 տարվա ընթացքում այդպես գոյություն չուներ որովից անձնավորությունը չճանաչի, չսիրի, ու անընդհատ մեջ ուշադրության կենտրոնում, իսկ ես դա չէի սիրում, անկեղծ ասած, լինել անընդհատ ուշադրության կենտրոնում, ես ամաչում էի շատ, կոմպլեքսավորվում էի։ Բախտ եմ ունեցել զուգահեռ այդ տարիներին աշխատել Գայանե Ասլամազյանի հետ։ Եվ շատ ուրախ եթերներ են ունեցել, այո, շատ ջերմ եմ հիշում։ Դա ես դա հատուկ արեցի, անկեղծ ասած, որովհետև երբ որ սերիալը վերջանալու վրա էր, ես չի ուզում նորից մի հատ ուրիշ սերիալ ու ինչ-որ նույն վիճակը, ես ասացի մի քիչ դուրս գամ այդ ֆորմատից։ Բայց տաղանդավոր մարդը տաղանդավոր է ամենուրեք, անգամ խոհանոցում։ Բայց որպես խոհարար ես շատ վատն եմ, այդ հաղորդումը ինչպես չի կարելի պատրաստել, այտենց էինք վերնագրել։ Բայց դուք եք ինձ օգնել շատ, Ֆելիքսն է օգնել, Խաչատրյան շատ, ես այնտեղ բանում խոհանոցում հիշում եմ, երբ որ դժվարանում էինք գալիս օգնում էինք։ Եվ զուգահեռ իմ ամենասիրած պրոյեկտներից մեկը, որ եղել է մանկական հաղորդումն է եղել, եւ ես ափսոսում եմ, որ հիմա ինքս չեմ կարողում ինչ-որ մի բան ձեռնարկել երեխաների հետ էլի աշխատելու համար, որտեղ
ամենակարևոր բանը հենց իրանք է։ Ես վստահ եմ, որ ձեր ցանկությունները սովորաբար իրականանում են այնպես, որ ինչ որ մի օր մենք անպայման ինչ որ նման մի բան էլ կտեսնենք, հատկապես որ դուք նվիրյալ հայրիկ եք, բայց վերադառնալով մասնագիտական ուղուն, դուք եկաք Միացյալ Նահանգներ եւ ձեր կյանքում կրկին եղավ թատրոնը։ Մենք չտեսանք ձեզ հեռուստանովելներում, բայց տեսանք թատրոնում։ Մի նովել աշխատեցի այստեղ, կարճ։ Կտակով ցագուհի էր կոչվում։ Ինչ որ մի բան էլ դրանից հետո եղավ, չեմ հիշում։ Բայց շատ կարճ։ Հա, եւ ես որոշեցի վերջ։ Որովհետեւ թատրական թատրոնում այստեղ ներկայացումներ բեմադրվեցին, մեծ ուրախությամբ աշխատել եմ Դավիթի հետ, Թադևոսյան, Արմանի հետ, Նշանյան, Ալեքսանդրի հետ, Խաչատրյան։ Բայց դեպ ասեմ, որ վերջերս Դավիթ Թադևոսյանը իմ հյուրներ այստեղ, եւ երբ ասացի, որ նա իբրև ռեժիսոր բավականին կայացած աշխատանք է արել եւ շատերը բարձր գնահատել են, շատ ամաչեց, ասաց կլինի չի խոսանք։ Եվ շատ հաճելի է, որ դու նշում եք, շեշտում եք եւ բարձր գնահատական եք տալիս։ Ես Դավիթին ուզում ասել, որ Գերագույն հաճույք եմ ստացել իր հետ աշխատելու ընթացքում, երբեք չի ներվայնացել։ Ինքը հանգիստ իր գործն է արել եւ արել է գրագետ գործ, թե այդ պահին այդ թեման հետաքրքիր էր հանդիսատեսին, թե ոչ, միգուցե Ամերիկայում բնակվող հայերին դա հետաքրքիր չէր այդ թեման, որը որ կար այնտեղ, միգուցե ուրիշ բան էին սպասում, բայց որ գրագետ գործ էր, դա հաստատ։ Այսինքն իր միզանսցենաներով, իր ամեն ինչով, իր կոնֆլիկտով, իր հասունացումով, զարգացումով ամբողջ էքսպլիկացիայի կետերը, նույնը մաչածնեմ այդպես բան, բայց ինքը գրագետ էքսպլիկացիայի կետերով հատուկ աշխատել էր։ Եվ ես հաճույք եմ ստացել եւ դերասանական կազմի հետ, եւ Դավիթի հետ աշխատել։ Թաքուն ասեմ, որ դիտողն էլ էր հաճույք ստացել։ Շատ բավականություն էին ստացել մարդիկ եւ բարձր գնահատական էին տալիս եւ տպավորություններ, որովհետեւ ես յուրաքանչյուր հյուրիս համար ես պատրաստվում եմ տենց բազմակողմանի եւ ինֆորմացիա եմ հավաքում։ Եվ ի վերջո, լավ, հիմա Դավիթ Սեփյանը ինչով է զբաղված։ Արդյոք մենք կարող ենք հույս ունենալ եւ հույս փայփայել, որ կտեսնենք նրան արդեն օտարերկրյա, այս պարագայում արդեն այս երկրի մեր երկրի է։ Միևնույն է օտարը։ Միևնույն է օտարը, դրան էլ դեռ կանրադառնանք։ Կտեսնենք ձեզ այստեղի արտադրության ֆիլմերում։ Ես այս պահին կյանքի ընթացքում մի բան եմ հասկանում, որ բողոքել անիմաստը, որի չոր բանից դժգոհել անիմաստը։ Մի բան դուրս չի գալի, փոխի։ Ես ես պահին ոչ մի բանի չեմ բողոքի, բայց պատճառներ կան, թե ինչու ես չեմ զբաղվում իմ մասնագիտությամբ շատ։ Ես հիմա ավելի տանն եմ։ Ահա, իսկ տան մասին մենք կխոսենք մեր հաղորդման վերջին հատվածում, մնացեք մեզ հետ։ Եվ այսպես իմ հյուրը Դավիթ Սեփյանն է, եւ մենք խոսում ենք արդեն նրա ընտանիքի մասին, իսկ ընտանիքի մասին վստահ եմ, որ բոլորն ենք հաջատեղյակ, որովհետեւ Դավիթի բոլոր սոցիալական ջերում միայն եւ միայն նրա ընտանիքն է, եւ բացի մի փոքր գաղտնիք քիչ առաջ եթերից առաջ մենք զրուցում էինք նրա կնոջ մասին, որին շատ-շատ սիրում եմ եւ գնահատում եմ, եւ Դավիթը արեց մի արտահայտություն, որը կարծում եմ ֆանտաստիկ արժեք ունի։ Նա ասաց, որ որքան էլ սիրի իր աղջնակին, միևնույն է, իր կինը առաջին տեղում է։ Ես նման բան դեռևս չէի լսել եւ պետք է ասեմ, որ իսկապես ես շատ հաճելի եւ զարմացած եմ, եւ զարմացած եմ, ինչու եմ զարմացած, որովհետեւ մշտապես ձեր ընտանիքը այդպես էլ ընկալել եմ։ Դա սխալ չընդունի ասած, չէ։ Ոչ, ես չեմ կարծում, որ սխալ ընդունեն, սա այն արտահայտությունն էր, որ ամենաբարձր գնահատականի է արժանի։ Եվ ինչպես ստացվեց, որ դուք գտաք ձեր կյանքի կեսին։ Կարենա ջան, գտնելը այդ ամենահեշտ բանն է։
Միշտ չի, որ այդպես է։ Չէ, չէ, չէ։ Ամեն օր ես իմ տես, եթե ինձ եք հարցնում իմ տեսակետը, ասեմ, առաջի վարկանից իմացան եմ, որ կինս է, ինքը կինս է ավերջ, բայց հարաբերությունները ամեն աստծոր պետք է ոչ թե աշխատվի, այլ ամեն օր պետք է ջանք, իսկապես ջանք թափել, որպեսզի հարաբերությունները պահվեն գրագետ մակարդակի վրա։ Եվ եթե մենք ասենք, օրինակ, ես ունեմ բիզնես, եթե ես ամեն օր իմ բիզնեսի համար հաշվարկ եմ անում, փորձում եմ գտնել ավելի մաչելի ինչ-որ ճանապարհներ գործը ավելի աճացնելու, ավելի լավ հաճախորդ եւ այլն, եթե ես ամեն օր այդքան ջանք եմ թափում իմ բիզնեսի համար, ինչի՞ ես չեմ կարա ջանք թափեմ իմ ընտանիքը ավելի կարգավորելու համար, որտեվ տունա կա պրոբլեմներ, կան հարցեր, որ չես հասկանում, կան հարցեր, որ տարիների ընթացքում ենք արդեն 8 տարի կնոջս հետ միասին ենք եւ միևնույն է, որ առաջին տարվա մեջ լինենք դեռ, ու տենց է լինելու է, բայց պետք է աշխատես, երբեք չես կարա թողես ինքնահոսի, հատկապես ծերը։ Ձեր աղջիկը փոքրիկ լույսի կտոր է եւ ես վստահ եմ, որ կգա ինչ-որ մի պահ, որ նրա մոտ ցանկություններ կառաջանան շարունակել իր հայրիկի ուղին։ Դուք ինչպես կընկալեք, գուցե դուք ձեր հայրիկի պես չուզեք, որ նա շարունակի, թե դուք նրան կաջակցեք, կօգնեք եւ կողքին կլինեք։ Ընտրությունը նրան է։ Եթե որոշեց ինչ-որ մի բան պետք է անի, ցանկացած բան, ուզում է լինի բժիշկ, ուզում է լինի արվեստի ինչ-որ բնագավառում, ուզում է լինի, չեմ ուզենա անկեղծ ասած իրավագիտական ինչ-որ թեմաների մեջ, բայց եթե որոշեց, թող լինի։ Միակ բանը, որ եթե որոշեց, ես միայն կանեմ ամեն ինչ, որպեսզի օգնեմ։ Շատ լավ պատասխան էր, բայց ես ուզում եմ եւս մեկ հարց տալ։ Ես գիտեմ, որ դուք շատ խանդոտ հայրիկ եք, եւ թե ձեր բալիկը ընդամենը 2 տարեկան է, դուք սարսափով եք արդեն, իսկ հիմա պատկերացնում, որ մի օր նա պետք է ամուսնանա։ Ես նույնիսկ կնոջս եմ խանդում երեխայի։ Այդ դեպքում, նրա ընտրությունը դուք ո՞նց կընկալեք։ Ցանկացած ծնող, չգիտեմ հիմա չեմ, բայց ցանկացած ծնող պետք է հաշվի առնի, որ եթե մի անձնավորություն քո զավակին դարձնում է երջանիկ, էլ ավելի քան ինքը կա, դու իրավունք չունես ոչ մի բանը տեղ անելու, ուղղակի իրավունք չունես։ Ձեր բալիկը իհարկե շատ փոքր է, բայց մենք հաճախ լսում ենք, որ այստեղ դժվար է երեխաներին դաստիարակել հայեցի, եւ շատ շատերը ձգտում են իրենց երեխաներին տանել դեպի Հայաստան, դեպի հայրենիք։ Ես ուզում եմ իմանալ ձեր մտածումը այդ ամենի նկատմամբ, եւ ընդհանրապես դուք ինչպես եք տեսնում ձեր ապագան։ Մենք ամենաունիկալ ազգն ենք հայերս։ Մենք ոչ միայն Ամերիկայում, ամեն տեղ մենք փախնում ենք Հայաստանից։ Չենք փախնում, լավ, հեռանում ենք ինչ-ինչ բաների պատճառով։ Գտնում ենք նոր վայր, որտեղ կարող ենք հաստատվել եւ նորից սարքում ենք Հայաստան, որտեղ առանց Հայաստանի մենք չենք կարող ապրել։ Ուղղակի շատ-շատ ունիկալ երեւ։ Քիչ մենակ երեւի Արարատի պակասը կա։ Հայաստանում է Արարատի պակասը դրա մասին, բայց ուզում ասեմ, մենք նույն Հայաստանը ստեղել ենք սարքել։ Ու օրինակ ես պարտադիր պետք է ապրեմ այդտեղ, որ ինձ շրջապատում են, իմ հարևանները պետք է հայ լինեն։ Այդ հայկական խոհանոցը պետք է պահվի, հայկական մշակույթը պետք է պահվի, եւ այսօր էս խառնաշփոթ ինչ որ անհասկանալի այն ժամանակահատվածում մարդկանց ձեռք ընկել է ազատություն ու չգիտեն ինչ անեն այդ ազատության հետ, մեր հայկական ավանդույթները պարտադիր են հակառակ դեպքում կդառնանք ամերիկացի, ու ովքեր ոչ ավանդույթ ունեն, ոչ իրանց սեփական պարը ունեն, ոչ իրանց սեփական խոհանոց ունեն, հասկանում եք։ Ես իմ դեմքը իմ պատմությունն է, ու իմանալ սեփական պատմություն, գնահատել սեփական պատմություն եւ ամենակարևորը լեզուն ավանդույթներով հանդերձ, դա ամենաառաջի պայմանն է։ Ես գուցե ապրում եմ Ամերիկայում, բայց ինձ թվում է բոլորս էլ միշտ Հայաստանում ենք, ու այդ բարքերով էլ ապրում ենք ստեղ։ Եվ հենց նման հայ գեղեցիկ ընտանիքում շատ շուտով ավելացում կլինի եւ երկրորդ բալիկը կլինի։ Երկրորդ, հետո երրորդ, հետո չորրորդ, ինչքան շատ, այդքան ավելի։ Այո։ Ավելի, որովհետեւ մոտարության մեջ ենք, ես կինս մի շատ գեղեցիկ արտահայտություն արեց, բայց ընդհանրապես շատ իմաստուն կին ունեմ, ասեմ ձեզ։ Ասեց, դավ ասեց, թող մեկը մյուսին ունենան էլի ստեղ։
թող շատ լինեն, որ մեկը մյուսի ամենալավ ընկերը լինեն, որ մեկը մյուսին թեղուտիկում կլինեն ու ինքը իրավացիա։ Ես անչամբ շնորհակալ եմ, որ այս երեկոն մենք միասին անցկացրեցինք։ Շատ գեղեցիկ հուշեր եղան եւ շատ հաճելի է կրկին տեսնել երիտասարդ կայուն ամուր ուժ, որը թե մեր ներկան է, թե մեր ապագան եւ մեր հավատն է, որ արվեստը, որը կարծես Հայաստանի համար ամենակարևոր բնագավառն է, գուցե եւ մոռացված, գուցե եւ ինչ-որ չափով անտեսված, բայց կարևորագույն բնագավառն է եւ մենք ունենք իսկապես կարևոր ու լավ ու տաղանդավոր մարդիկ։ Շնորհակալություն։ Գրանցի ջան, շնորհակալ եմ ձեզ շատ։ Գերագույն հաճույքա միշտ, ինչպես հաղորդման սկզբում ասացի, լինել ձեր ներկայությամբ եւ եթե բախտ վիճակվի մի փոքր զրուցել։ Ուրել գնամ, աղավնուպես ետ եմ գալիս իմ բույնը տակ, իմ պապերն են բույնս դրել մասիսների գմբեթի տակ։ Եվ իմ միակ տանտերն անմեռ ոսկե բուժվառ մեր արտերով Հայաստանն է հազարալեռ, մասյած մարմար գմբեթներով։ Հովանես Շիրազի այս տողերով էլ կավարտեմ այսօրվա եթերը։ Բարին են ձեզ, ցտեսություն։